Վարկյան, բարև ձեզ, մեկ վարկյան, շատ արագ բան ասեմ, պրծնանք, Պրիվետ Գայանի ջան, մեկ վարկյան, շնորհակալ եմ ձեզ, բարև ձեզ, մեկ վարկյան, մի հատ էլ գնամ Տելեգրամ, կպել է, աշխատում է, բարևներ ձեզ, այսօր ուրեմն, շատ շնորհակալ եմ, որ միանում եք կրկին, եթե ինչ-որ մեկին գիտեք, որ իմ լայվերը նայում է, բայց ծանոթություն չի ստանում ու Տելեգրամում չկա, անպայման կիսվեք, անպայման ուղարկեք, մեսենջերով անպայման չի ձեր պատերին դնեք, ես դրա հետ խնդիր չունեմ, թիվ չեմ հավաքում, որակն է հետաքրքիր, այսօր, այո, ես իմ Facebook էջում, ես ծիծաղում եմ, ես հրհրում եմ, այն ամենի հետ կապված, ինչ է որ տեղի ունենում, մենք, ես ոչ թե գտնում եմ, մենք վաղուց անդունդում ենք, մենք արնահոսում ենք, մեր ոտք ու ձեռքը ջարդված է, և այսօր մեր կապիտուլյանտ Եթիմ Շուն անասունը, հանգիստ, ազատ, առանց որևէ խոչընդոտների, որևէ ինքն իրեն ընդդիմություն որակող ուժի կողմից, որևէ, ուզում է Պապյանի ցրթացների ծլնեն, ուզում է չգիտեմ չգրում, ոչ մեկ չի արգելում, ինքը վերակացել, գնացել է հապկ, ու խայտարակում է ռեսպուբլիկան, ինքը երբ չի խայտարակել ռեսպուբլիկան, ու ինչ-որ մարդիկ ստատուսներ են գրում, որ ծաղրում ենք, ուսանց խնդում ենք, բայց իրականում լացելու է և այլն, վաղուց է լացելու, նոյեմբերի 9-ից լացելու է, ես դրանից առաջ էի լացում, հա, ու տենց բացատրում էի հերթով ինչ է լինելու, ու դուք կարաք ստատուսներ գրեք, իմաստ ունի լայվեր անել, իմաստ չունի լայվեր անել, իմաստ ունի, իմ համար ունի, այս իմ երկիրն է, իմ հայրենիքն է, ու մեր ազգի առնվազն 8-9 միլիոնը, եթե ոչ 10, դրսում է ապրում, դուք հավանեք դա, չհավանեք դա, քաղաքական ուժ լինեք, չլինեք, այս կարծիքին եք, այն կարծիքին եք, թե մեր տեղը տակներ, սառներ, ցուրտեր, վերևեր, ներքևեր, нам на это глубоко плевать, հասկանում եք, մանավանդ եթե մասնագետ ես տեսնում ես, հենց ծիծաղը գալիս է, իրեն խոսած ռուսերենից, իրեն խոսած ամեն ինչից, ու մենակ դա չի խնդիրը, չէ, ավելի գլոբալ պրոցեսներ են տեղի ունենում, ավելի գլոբալ, ու ես նույնիսկ դեռևս տեսնում եմ Facebook-ում այդ լինիան, որ ինչ-որ ստե իրանական նավթի հետ կա կապված խնդիր, Գազպրոմը եկել է Հայաստանը առնելու է, սա ռուս-թուրքական համաձայնություն է, ես տեսնում եմ ամեն ինչ, բացի նրանից ինչ-որ կաներ ցանկացած նորմալ պետություն, ինչի պատճառով և երևի լիքը նորմալ մարդ չի կարում աննորմալ պայմաններում ապրել, գում է նորմալ երկրում ապրելու, ու սկսում է զրոյից ինքը դրա համար, կոնկրետ ինձ որ ասում եք տակտեղ, ես ամեն ինչը զրոյից ու ինձնով եմ արել, ես երբեք ոչ մի ՀԿ-ի չեմ պատկանել, ոչ մի երկրի այլ քաղաքացիություն չեմ վերցրել, ոչ մի նպաստ չեմ ստացել, ես սաղ ինքս ինձ ես եմ սարքել, այնպես որ ես լավ էլ կանեմ ու ում որ պետք նա պորտն էլ կտեղադրեմ, որը պետքա ծիծաղեմ ծիծաղալու է, որովհետև ծիծաղալու է, ես տեսնում եմ նախապատրաստվող թուրքական հարձակում, ես տեսնում եմ թուրքական դիրքավորումներ, ես տեսնում եմ Իրանի դեմ պատրաստվող պատերազմ կամ առնվազն շատ ավելի կոմպլեքս դիվերսիաների մի քանի ուղղություններից օպերացիաներ, որոնք ազդելու են ուղղակիորեն մեր վրա, որոնց մասին ես մասնագիտաբար շատ հանգիստ ձայնով բացատրություն եմ տվել, հետո իմ մտքերը կոպիանող Տելեգրամ ալիքներում լակոտ լուկուտների պոստեր եմ տեսել, մեդիա միջոցներում ինձ կոպիանող ինչ-որ փորձագետների ես իմ ինչեր եմ տեսնել, իմ երկրում հիմա կուտակված են Երևանում իրենց էգոների մասին մտահոգ ինչ-որ մարդիկ, որոնք այս գլոբալ պատկերը copy-paste են անում, որովհետև իրենց ինչ-որ ռեյտինգ է դա բերում Իսկ ես ամեն ինչը բացատրվում է, որպեսի նախ և առաջ մեր հասարակությունը պահանջի ընդդիմությունից, կարևոր չի ով է ձեր սրտի ընդդիմությունը, որովհետև բոլորս այս մի նավակի մեջ ենք, փակել բոլոր փողոցները և ուղարկել դավաճան ստահակին չորտվեի մայցիրի, ուր որ պատկանում են բոլոր ազգերի, բոլոր գույների, բոլոր որակների դավաճան հայվան անասունները, ու դուք մարդկանց գժի տեղ եք դնում, երբ որ դուք ձևացնում եք, որ մենք չունենք հայվանի հետ կապված պրոբլեմ,
Երեկվա հարց ու պատասխան պարլամենտում անող ընդդիմություն, դուք մեզ եզի տեղ եք դնում, հայվանի տեղ եք դնում, դուք փոխարենը այսօր հենց փողոցները փակածել եք, որ աննասունը չթռնի Տաջիկստան, այս ինչ թատրոն է, ու ձեր պրոբլեմը ձեզ քննադատողներն են, այդ է ձեր պրոբլեմը Հայաստանում, ու որ տիպը ձեր մանդատին են աչք դրե մարդիկ, որ քննադատում են, դուք երկրի վիճակը չեք տեսնում, դուք հավաքվող թուրքական զորքերին մեր բոլոր սահմանագծերով չեք տեսնում, Նախիջևանից մինչև վերև Գեղարքունիք, ուր 80% իրանց ձայները Նիկոլին տված քաղաքացիները այսօր փողոց են փակել։ Ու չգիտեմ ումից ինչ են պահանջում։ Տաջիկստանում գտնվող եթիմ անասունից ասում են արիստը մեր ճամփեքի հարցը լուծի։ Ո՞նց է քո հարցը լուծելու, արա։ Երբ է քո հարցը լուծել։ Տալիս է ամեն ինչ։ Ասում է, որ ձեր սաղ ապրած տեղը Ադրբեջանը սաղ, ոչ թե այն սովետի վաղտը, որ այդ ժամանակե չի եղել։ Ասում է, որ դուք չեք, դուք հայ չեք, դուք եթիմ անասուն եք ու թուրքը պետք է գա մտնի քո տան մեջ ապրի, ոչ թե քո տան կողքը, մեջը։ Ու դու փողոց ես փակել, Վարդենիսցի ջան։ Ու ես էլ ինչ որ ոչ մի տեղից չխոսեմ, որտեղ վիզիտիզիլ դու ներսն ես դուրսն եմ, ինչ ներս ու դուրս արա։ Իրանը հայերի գլխին գիտեք ինչ է գալու, այդ էլ են կորցնելու, Սիրիա հայերի, Իրաքը հայերի պես, թե ձեր կարծիքով իրանք ուրիշ տեղ են ապրում։ Արցախցիների պես ուրիշ տեղ են ապրում, Արցախցին ձեր քթի տակ ապրած դարերով, դուք 2018-ին ցույց եք արել ու ասել եք մեր տղեկը դու Արցախում չծառայեն։ Հիմա դուք ցույց եք անում Վարդենիսում, որովհետև թուրքը եկել է քո տունն է մտել։ Ու դա ասում ես թող Երևանցին գաստե ապրի, որտեղ է ոնց եմ ես նստած պատուհան տակ սպասում։ Թուրքը գալու է թե չէ։ Արցախցին 3 տարի ասում էր սենց որ անես, ես նստելու եմ պատուհանի մոտ սպասեմ, թուրքը գալու է թե չէ։ Հետո եկավ ֆոսֆորային բոմբերով։ Ու դուք ուրախ էիք, որ Արցախը հանձնվեց նոյեմբերի 9-ին, որովհետև այդ Հայաստան չի։ Թուրքիայում ապրող հայը Հայաստան չի, Արևմտյան Հայաստանը Հայաստան չի, Իրանը հայ չի, Հայաստան չի, Սիրիա հայ չի, Հայաստան չի, Իրաքը հայ չի, Հայաստան չի, բայց դե նման գյոռապշտիկ անասունը խոսում է, որ ինքը առաջին քրիստոնյան ու ես վաբշե Տիգրան Մեծի գծած քարտեզն է եղել, բոլոր նշածս հայերը Տիգրան Մեծի քարտեզի պարամետրերով դեռևս վերջին նշույլներ են, այդ մի մարդը ամբողջ պատմության ընթացքում մի մարդը ես իմ քանի դար առաջ որ դրել է Հայաստանի կոնցեպտը ընենց ուժեղադրել, որ մինչև հիմա ջնջում են չի տրծնում, այ անասուններ։ Ու այս պատմությունը ունենալով չունենալ այդ պատմության մասշտաբի պատասխանատվության զգացողություն, մենակ եթիմը կարա լինի։ Եթիմ, անաս, գանցեղ, աներ, անմեր։ Ու նույն անդիմությանն է վերաբերվում։ Что вы делаете, яра? Փողոցի տեղը չգիտեք, փողոց փակելու ձևերը չգիտեք, թե ռեսուրս չունեք ձեր տիրոջ մայրիկը։ Դիմադրությունների եք բանանում պատրաստվում։ Ու թուրքը դրաշոտը չի արել, ոնց որ այս մյուս ընտրությունը խառնեց։ Այս մեկի ռաշոտները չի արել, արա։ Գոնե հանուն հայրենիքի մի հատ ցույց չեք անում, ու կարծում եմ, ինչ որ մի խումբ սկսելու է ակցիաներ կատարել։ Այն մեկը այս ինչ օրնա դուրս գալի։ Բայց վաբշե կորոնավիրուսի համար ցույց անողները դուք անասուն եք, արա։ Թուրքը մտել է երկիր, դու կորոնայի համար գլոբալիստների դեմ ցույց ես անում։ Որ գլոբալիստն է քո ցույցից վնասվելու։ Խիեք թեմ այդ շեղում, սա Նիկոլ եք, պրիչոմ այդ կազմակերպողները Նիկոլ են բերել իշխանության։ Մի հատ այս եթիմին հանը գրադարեք, տո հետո կորոնավիրուս խոսացեք, տո սպիդից խոսացեք, տո սիֆիլիսից խոսացեք, որ սիֆիլիսի կանասուն հել է գնաց է Տաջիկստանում երկիրա ներկայացնում։ Ու ձեր պրոբլեմը այն է, որ ես այսօր ծիծաղում եմ իմ Facebook-ում, ասել է պրիարի ծիծի։ Բա պետք է խնդամ, բա ինչ պետք է անեմ։ Այդքան լացել, որ ես եմ լացել, ինչ չի պետք է խնդամ։ Ու այս ուրախության խնդացող ասում եմ, հիմա ես այն ձևով եմ ծիծաղում, սառը ծիծաղ, կողքից նստած ռուսների, որ ոչ մի բանից խաբար չեն, էներգետիկայի ծառուների երակներում սառումը։ Հասկանում եք։ Ես ես քայլում եմ փողոցով, բայց ես միշտ զգում եմ, որ ձեռքերս պերչատկեքի մեջ է, որտեղ ուզում եմ դեմս մի հատ այս անասուն հելնից սատկացնեմ։ Ու ոչ մեկ չի կարա այդ զգացողությունը ինձնից կտրի, ասի քո տեղը տաք է, կամ ես իմիշ գրողս եմ ջահաննամը։ Ձեր տեղնատակ, ձեր ազգային ժողովում տեղնատակ, որ այս ձեր աչքի առաջ երկիր այսպես կտրտում, թափում են այսպես, փրտում են, մսավաճառի խանութ է մտել, Հայաստանում այսպես կտրում են, այն մեկը կորոնավիրուսից է խոսում, այս մեկը ես այդ ցույց չեմ ելնի, այս մյուսը, մեր դաշինքը իր ղեկավարի հետ կազմակերպել է հանդիպում և կոորդինացվել է, որպեսզի ավելի ակտիվ աշխատեն հասարակության հետ, really,
Չի կարելի ձյաձայի մասին բաներ ասել։ Գերս գայուն եմ բոլորը։ Ձյաձաների մի բան ասում ես, վсё։ Ոնց կարելի է։ Ոնց թե ինքը քո կուրքը չի։ Իմ կուրքը իմ հայրենիքն է, կարեք ընենց անեք, այս 10 միլիոնը որ դուսն է, նորմալ կարողանա շնչի ապրի։ Ես ասում գիշերը 3-ին, դες չար երազից այսպես վեր եմ թռել տեղից, որովհետև ինձ թվում էր, որ ինչ որ մի բան Հայաստանում կրակների մեջ է, ու ես ձեռով ուզում եմ այդ կրակի մեջից հանեմ։ Ես այդ պանիկայից վեր եմ կացել, ոչ թե որ ձեռներս ա վարվում, այդ կրակի ճճտոցը, որ իմ երկիրն ա վարվում։ Ու ես պետք է խնդամ ձեր վրա, ու ես մինչև առավոտվա 1000 չեմ կարում քնեմ։ Այդ ոչ թե մեր տակ հա մեր տեղը կամ եսի ինչա, որտեղ ես հասկանում եմ ինչ պրոցեսներ հա տեղի ունենում։ Ու ես կարծում եմ հայկական լրահոսը, որ ասում է, սա ռուս-թուրքական եսիմ չէ, ինչ գյորմա փշտիկներ, ինչ անասուններ, եկա ձյաձեր արա դիպլոմներով, եթիմությունը որ գնում եք, հայրենիքի պաշտպանությունը սկսվում է Հանրապետության հրապարակից, որտեղ սեպտեմբերի 21-ին ոչ մի եզի հայվան, ոչ մի սիմֆոնիկով չպտին է բագի, այդից է սկսում հայրենիքի պաշտպանությունը, ոչ թե Լենինը, Աթաթուրքի հետ այն ժամանակ եսիմ ինչ էր, դրա համար եսիմ այսպես կնստեմ կլավիատուրայից դեմ է իրան սաղին ադու, ուսից կգրեմ Նիկոլը ռուս-թուրքական ագենտ է, սաղդ մտածում եք անգլոսաքսոնական է, հիմա ռուս-թուրքական հասկացանք դուք ապրում եք Սանտա Բարբարայում ու ձեր սերիալներում ամեն օր ինչ-որ մեկի fucking ագենտն է, բայց այդ քո goddamn երկիրն է, չէ՞ արա, դու ատե ապրում ես, դու հրապարակով քայլել ես, ունդ վրա թուրքերեն գրած özել չգիտեմ ինչ գրողուսև ջանդան, սեպտեմբերի 21-ի համերգի ենթակառուցվածքները հանում Գրուզավիկից ու քո երկրի մենթ անասուն հայվան դավաճան եթիմի թուլեկը կանգնել են թուրքական գրուզավիկը քեզնից պաշտպանում են։ Այսինքն այ որ թուրքը եկավ մտնի քո տունը Երևանում, այդ մլիցեքը, որ թուրքից ստացած փողով են զղթկվում, այդ սեպտեմբերի 21-ը, որ Էրդողանից ստացած փողով անցկացվելու, պաշտպանելու է իրան փող տվող թուրքին քեզնից, հասկանում ես։ Որ բայրակտարը բերեց շպրտեց գլխիդ, դու ասելու ես ես գնամ պասպարվեմ, մլիցեն այդ պասպարված տեղից, քեզ բրթելու է բզով դուս գցի, որ դու փրթվես, ոնց որ մեր տղեկը, ում աճունները փրթված է, հլը օկուպացված Ադրբեջանի կողմից տարածքներում իրաց ծնողները ոսկոր մնացորդ են ման գալիս, բայց իմ հրապարակով քայլում է մի հատ աննասուն կնիկ, որից աննասուն մեդիա միջոց վերցնում է աննասուն ինտերվյու, ինքը տենց ասում է, նախկինի ժամանակ ասում է, զինվորը որ բուժվում էր հիվանդանոցում, ես հիվանդ եմ եղել, ես գնացել եմ Ռուսաստանից Հայաստան բուժվելու, ընդդեմ մի հատ բժիշկ ասել է, որ այդ օպերացիայի ենթակա զինվորը ապաքինվելու համար խոտ է ուտում։ Իսկ հիմա այս խեղճ մարդուն չեն թողում աշխատի, հիմա ծնողները այլևս տրուսիկ մայկա չեն ուղարկում, ինքը խոտ չի ուտում, ինքը հաց է ուտում, հասկանում եք, մեր զինվորների աճունները, Ադրբեջանի կողմից օկուպացված, մենք ենք ասում օկուպացված, Երևանում ապրող, ոչինչ չանող մասը, ոչինչ չանող, ոչ թե որ ես մեկը սևասպիտակը չգիտեմ, քաղաքը, նո, դուք ապրում եք այդտեղ ապրող մարդը չի զգում, որ ինքը իր հողը օկուպացրել են, ու այդ հողի վրա մեր տղեկի ոսկորներն է, ու իրանք ուզում են պրոստիչուն համաձայնագիր ստորագրվի, դրանից այդ ոսկորները հարություն են առնելու, քայլելով գան մտնեն տուն, այդ մարդը չի ասում, հլը մի րոպե, մեր տղեքը ուր են, երեք կանգնել է եթիմի թուլ են պարլամենտում, սուտ թվեր ասում, սուտ, անհետ կորածների, գերիների, վիրավորների, սուտ, նստել են ապազիցիան ու լսում են։ Արմե Չարչյանը հիվանդանոցում հոգին է տալիս, այդ մարդը, այն մյուս իրանց կոլեգաները, որ Սյունիքը պետք է պաշտպանեն, կալանքի տակ են, իրանք նստել են, հարց ու պատասխան են անում։ Ու շատ ծանր են տանում, երբ որ ասում ես մի հատ մանդատդ, մի հատ Լկցենյան, մի հատ մեջիդ մարդուն հայն, մի հատ կնոկեն սխմի, դու սարի փողոց, ասում են, ախպեր ես հեսա տիմ ընտրությամբ, հեսա տիմով, ու ես ասում եմ գեոքաղաքական տեսանկյունից, հեսան պրծել է, հեսան սեպտեմբերի 27-ից առաջ էր պրծել, անցյալ տարվա հուլիսի 27-ից առաջ էր պրծել, հեսա չկա երեխեք ջան, հեսան չկա գնացել է, ու գաղանդ բաբա չգա, որ մեկ հատ նոր հեսա մծեցի պեր է, չգա, վերջացած է,
Որովհետև այն ինչ որ ես վերլուծել եմ, ներկայացրել եմ Նարիշկինի երկար հարցազրույցը Սալավյովի հետ, որտեղ հստակ ձեզ եմ ասել նայեք, մեռնեմ ձեր սրտին, ձեր ջիգարին, նայեք, խնդրում եմ նայեք։ Ասում է, որ առաջիկա պետդումայում կայանալիք ընտրություններից առաջ արևմտյան ողջ բլոկը դիվերսիոն տարատեսակ եւ բավականին մեծ սպառնալիք ներկայացնող գործողություններ է նախաձեռնելու մեր դեմ, մեր տարածքում եւ ոչ միայն մեր տարածքում вообще։ Այս աշխարհը գնալու է այն բանի մեջ։ Ասել եմ։ Աֆղանստանի մասին ապրելն ասել եմ, ոչ թե որ ասել եմ, որտեվ, հա, այլ որտեվ դա մասնագիտություն է։ Իմ մասնագիտությունը, որը կոչված է նրա համար, որ մենք այս աղիմանալով քանի ամիս առաջ նախաձեռնենք գործողություններ, որ այդ իրադարձությունների զարգանալիս մենք մաքսիմալ պաշտպանված ենք ու հայերը ոչ միտեղ չեն քնում մտածելով, որ այս բայրակտարն գնելու է Երևանում մեկի գլխին, ու այդ մեկը կարա քո մարդը լինի, քոնը լինի։ Արցախցին իմն է, Իրանահայը իմն է, Սիրիահայը իմն է, Իրաքահայը իմն է։ Մենք սաղս մեն ենք, ինչ եկ ես կամ բաժանվում ու չեկանում են ինչ որ ակնհայտորեն պետք է անել։ Ինչու բացի հապկի այսօրվա այս կապիկությունից են մնացած բաներին ուշադրություն չեք դարձնում։ Օրինակ, ՆԱՏՕ-ում ամերիկյան ներկայացուցիչը, այսինքն դրանից վերև ոչ մի ուրիշ աստված չկա, հայտարարել է, որ Ռուսաստանի Դաշնությունը այսօրվանից ի վեր իրենք դիտարկում են որպես առանձնահատուկ ռազմական վտանգ առաջիկա տասնամյակի ընթացքում։ Այսինքն 10 տարի իրենք պատրաստվում են քյալատան Ռուսաստանի Դաշնության հետ որպես ռազմական վտանգ, ոչ անվտանգային, ռազմական։ Հասկանում եք այս երկու բառերի ինստիտուցիոնալ տարբերությունը, որովհետև անվտանգային եւ ռազմական ենթադրում են ինստիտուցիոնալ կառույցներ այս յուրաքանչյուր հասկացության ներքո։ Նշանակում է կամ եթե ասեին անվտանգային, նշանակում է հետախուզական իրենց կազմակերպությունները, ինստիտուտներն են սկսելու ինչ որ այսպես սառը պատերազմի ոճով իրար բսկրտել, երբ որ խոսում են ռազմական, դա նշանակում է պաշտպանության նախարարությունների մակարդակով եւ ասվում է ՆԱՏՕ-ում ԱՄՆ-ի ներկայացուցիչի հայտարարությամբ։ Բացի նրանից, որ Բայդենը հանդիպել էր Էրդողանի հետ, Պուտինի հետ հունիսին եւ ՆԱՏՕ-ի գագաթնաժողովում հունիսի 7-ին ընդունվել էր հայտարարություն, որ երկարաժամկետ սպառնալիքը Չինաստանն է, իսկ Չինաստանին որպես սպառնալիք չեզոքացնելու համար կարճաժամկետ թիրախ Ռուսաստանի Դաշնությունն ինչպես նաեւ Իրանը հիմա ստանում է իր արդեն ինստիտուցիոնալ հղումը ՆԱՏՕ-ի կողմից։ Պատրաստվում է ռազմական գործողությունների։ Սրան զուգահեռ նաև Բայդենը հանդիպել էր եվրոպական երկրների ներկայացուցիչների հետ։ Ինչ էր ասել։ Դեպի Եվրոպա ձգվող եթիմի թուլա գրզոյպած տիլկա անասուն դանչիկ չտղամարդ եթիմ շուշուշին ծախած Արցախը ծախած ու մինչև մը չգյուլված չսատ կծրած ոչ Արցախում ոչ Հայաստանում։ Էդ ասեմ Երևանցի տղեկի, որ տենց լակոտ լնգուլավազներ Երևանում չեն ֆրֆռում մեծացած ժամանակ, իրանց պատվալներից վերև դուրս չէին տալիս։ Okay, իրանց համար զիբիլում թրև եկող առնետը բարձրակարգ խավի ներկայացուցիչ էր։ Այդ դուք այդքան թողել եք իմ երկիրը, իմ քաղաքը։ Ու ձեր խնդրեմը ես չպետք է լինեմ, այդ շնորհիվ դուք սաղդ առնված եք։ Ուղղակիորեն, անուղղակիորեն այդ արդեն կապ չունի։ Դեռ քաղաքական լիդերներն է հետը։ Ուզում ես եթիմի թուլեն լի կամ ուզում եմ մանդատակիրները լինեն։ Ոչ մի գործողություն չեք անում։ Զրո, ձեր վրա դուրս չի տալիս այն մտքից, որ Թուրքիա եկե մտել է քաղաք հասկանում եք։ Ես այդպես քաղաք չեմ ուզում, ես չեմ կարա Թուրքիա հետ ասոցացվեմ։ Որտեվ դանչիկ անասունը այսօր որ դուս ա գալի, իբր թե Սերժի դեմ ա խոսում, իբր թե չգիտեմ ինչ որ բան ա գտել 100 տարվա։ Ապրիլյանը հաղթած 90-ականները հաղթած Շուշին ազատագրած։ Նույն ժամանակ որ ԱՄՆ դեսպանուհին հանդիպում ա եղջերավոր անասուն էշի հայվանի հետ, որը եւս պետք է սատ կծրած ելներ մինչեւ հիմա։ Հա? Զոքաշն է առնվազն հարցակնության կանչված։ Ինչ ասում, համապարփակ լուծում ա ուզում Արցախի խնդիրը, գումարած սա ԵԱՀԿ երրահամանախագահողների համակարգում։ ԵԱՀԿ երրահամանախագահողների համակարգը այդ պատուշկան է, իսկական սիլլան համապարփակն է։ Ինչ նկատի ունի ԱՄՆ դեսպանուհին, երբ որ ասում է համապարփակ։ Այսինքն ես որ սենց սիրուն սենց գծել եմ, որ Ռուսաստանին Իրանից կտրում ենք, Սյունիքի ճամփից կտրում ենք։
մանրից դուք այդ համապարփակ համաձայնագրի նախապատրաստվեք, հիմա պատերազմով մի քիչ բսկրտոցով մի քիչ կարևոր չի։ Այդ ստորագրում եք, Ադրբեջանի Թուրքիայի տարածքային ամբողջականությունը ճանաչում եք, Թուրքիան Ադրբեջանը ելնում ասում է ռազմեզից պահանջ չունի, ռուս խաղաղապահները ստեղծող գյորմամիս չլեն ու вообще սաղը թելեք ստեղից գնացեք։ Ինչը հրահրում է, որպեսի ռուս սենատորը հապկի մասին ելույթ ունենալիս, Հայաստանի մասին ելույթ ունենալիս խոսի, որ к чертовой матери միջազգայինորեն ճանաչված Հայաստանի սահմանները մենք պաշտպանելու ենք ոնց որ Ռուսաստանի Դաշնությանը։ Էս էլ են գումարում են իմ ասած պատմածին Բայդենի հայտարարությանը եւ այլն ՆԱՏՕ-ում ԱՄՆ-ի ներկայացուցիչի հայտարարությանը գումարում եք մի հատ էլ այդ արկիր իրադարձություն, որ այսօր Եվրոպարլամենտում ընդունվել է զեկույց, որը պահանջում է, որպեսզի Եվրոմիության Ես տեղ չեմ ճղվում ու ես չեմ անում սա, ձեզ ինչ որ ես Մարտին Կոչարյաններ գնացիր բլոգ զզվցրիր արդեն քո 90 կոմենտներով, ասել եմ քեզ դու Երևանում ապրող տղամարդ, հել գնա քո գործը արա, իմ էջերում չգաս ու չասես, դու ստեղ խոսում ես, իսկ ոչ մեկ չի լսում, քեզ քիչ մարդ է լսում, ես գրողուսով ջանդամից լսեք արա։ Իմ մշեցում նախատատունել շատ քիչ մարդ է լսել, ով որ լսել է ողջ է մնացել, ով որ ինձ պետք է լսի ողջ մնա, ես Աստծուն գոհու շնորհակալ եմ։ Ես ձեր նման թիվ չեմ հաշվում։ Ինչի՞ այսքան 1000 հոգի դուրս չեկա։ Մենք 50,000-ով չենք կարա կապիտուլյանտին քշենք։ Մենք ամենազդեցիկ կուսակցությունն ենք, ամենազդեցիկ առաջնորդն ենք, բայց 50,000-ով մի հատ եթիմի թուլատարական չենք կարում ձգենք։ Տարականին այսպես հանում ենք պատվալից, այսպես փոշին վրից մաքրում ենք, պլպլացնում ենք լաթով, նավթով, տանում ենք թազուտ դնում ենք ազգային ժողով, հետո ասում ենք պարոն վարչապետ ո՞նց եք։ Կարեք մեր հարցին պատասխանեք, հետո ինքը ուխոդվում է։ Հետո դուք նստում եք կլավիատուրաներով ձեր նման եթիմ հայվան անասունները, որ չգիտես ինչի տղամարդու կոչում ունեն, ու գրում են եթիմ անասուն ստատուսներ։ Տեսակ ոնց ուխոդարեց, պատասխան չտվեց։ Որ դու անասուն չես, սաղ կյանք է տարել, արա, էլ գնաս սատկացրու, որ նորից չկրկնվի։ Հելեք ով որ այդ մտածելակերպին է իմ էջում եկել է իմ թիմն է հաշվում, թքել է մեզ որ տիրոջ մոր երեսին, արա։ Ինչ թվի մասին է խոսքը։ Իմ թվերից ձեզնից ով ունի։ Եկել ես ստեղ ինքն հաստատվում ես։ Գիտակից մասն միշտ է քիչ է եղել, բայց մենք շատ ենք, չէ՞։ Մենք շատ ենք։ Չփորձվի մեկը ստեղից գա։ Այդ լինիան, որ հունիսի 20-ից ի վեր ժողովուրդն էր մեղավոր։ Ժողովուրդը չկարողացավ, սաղ ժախը ձեր տիրոջ մայրիկն է։ Հելեք հրապարակարեք այն ինչ որ հարիրա տղամարդուն, հետո կխոսակ։ Մեկը չփորձի մեզ թվերի մեջ, չգիտեմ, այսքան հոգին հերիք չի, այնքան հոգին հերիք չի։ Ու իմ գրողից չի, ով նայեց, ով չնայեց։ Այդ ոնց է ձեր ընդդիմադիր ալիքներում չկլաս ինչ որ անասուններ իբր թե անալիտիկա են գրում, բայց ես մի ցել ինստիտուցիոնալ աշխատանք եմ անում, վախում են մի հատ հարցազրույց վերցնեն։ Հա՞։ Այդ ով են թվերը իջացնողը։ Այն որ ինձ Միշիկի ագենտ են ասում, այդ նույն անասունները թքեմ իրաց տիրոջ մորերեսին էլ է։ Որտեղ դուք նույնն եք ոնց որ թուրքը։ Ոնց որ թուրքն է հարցակվում էջերիս, թուրքն է պարոլներս ջարդում, մտնում է էջս կտրում է, թքած ունեմ ձեր վրա, արա։ Դուք չեք տարբերվում ոչ մի բանով, որովհետև ես ասում եմ, որ դուք պետք է առաջնորդնեք, որ դա է քաղաքական ճիշտ տեխնոլոգիան, որ դուք պետք է առաջնորդեք, sorry մարդկանց, որ իրանք դուրս գան ու անեն ինչ որ ճիշտ է, ու դուք այդքան չկաք, որ ձեր էլեկտորատին ասես դու ես մեղավոր, ու դուք եք իմ թիվը լցնողները, ձեր ընտրությունից առաջ, որովհետև ձեզ պետք է ձեր նախընտրական լոզունգները, ձեզ պետք է ձեր ճառերում բովանդակություն ու իմաստ ունենալ, երբ որ բեմ եք դուրս գալիս, եւ իմ մտքերը եւ իմ պես-ների մտքերը, որոնք անշահախնդիր են վերարտադրելով բեմի վրա, էլեկտորատ եք հավաքում։ Այդ դուք եք այտենց հավաքել, հիմա եկել ես ասում ես ես թիվ չունեմ, ցկեմ քո երեսին, քո թիվը, որով դու մանդատով նստած ես, ես եմ բերել։ Եղավ ու ես տեր եմ իմ բերած թվին, քո տիրոջ մայրիկը։ Ես իմ թվին ու իմ մուշին, ես տեր եմ, անասուն, ես եմ տեր իմ երկրի, դեբիլի հայվան։ Համար ընդդիմություն ես, իշխանություն ես, իմ գրողս չի։ Կհելնեք այդ անասունին կհանեք։ Այն ինչ որ խոստացել եք դուք եք ասել Դավաճանը, դուք եք ասել Եթիմի վաստակա, դուք եք ասել ինքը նախապես թուրքերի հետ դավաճանաբար գնացել է SSS պայմանավորվածությունների ու հանձնում ասախ։ Դուք եք ասել ես հայրենիքի փրկության շարժում եմ ստեղծում։ Դուք եք ասել ես շարժմանը չեմ դավաճանում։ Դուք եք ասել ես շարժման հետ ժողովրդին կհանեմ, ես ոչ մի բանից չեմ վախենա։ Ու դուք սաղ կետերով ձերից կասած խափել եք։ Ու ձեզ թվում է այնտեղ այտենց բռնած չկար, մեկը չէր հետևում։ Ես իմ ուսմանը, ես իմ անցած ճանապարհին այդքան չեմ հարգում, որ ես այդպես մոռացության տամ, դուք եք հավը։
Ես ամեն ինչ այսպես չոտքի սա հիշում եմ, օրերով եմ հիշում։ Այսպես կդնես այդ կոմենտ գրողը, մի հատ կնայես 2020 թվականի դեկտեմբերի 29-ից լայվը։ Եղավ արա, շանս հետ եմ, հա, կիկբոքսի ժակետով այսպես։ Ու կտնես ոնց եմ խոսում, ընդդիմության որոշակի գործողությունների մասին։ Կկարծաս ինչով եք զբաղվելուց եղել։ Չփորձվեք դուրս գաք ու մեղադրանքի մատը դնեք ժողովրդի վրա։ Վարդենիցու վրա, Սյունեցու վրա, մյուսի վրա։ Ինքներդ եք գնահատել 3 օր առաջ, որ ժողովուրդը գտնվում է չափակինված վիճակում, պատերազմից չափակինված վիճակում, դուք եք պատերազմից չափակինվածին ասել գնում եմ Էրդողանի Ալիևի դաբրո ստացած ընտրությունների, դուք եք ասել, ես չեմ ասել, ու դուք բեզաչոտնիկ եք, եթե ձեր ասած խոսքի դուք տեղ չեք անում, պատասխանատվությունները համապատասխանաբար չեք կրում, իսկ դրա պատասխանատվությունը կլինի, եթե դուք դուրս գաք ու փողոց փակեք։ Այս դուք ձեր առաջնորդներով միասին ոչ թե իրար հետևից զանակ կողելով ձեր մեջքերին, հետո մունատ գալով ռուսի թուրքի մնացածի վրա։ Այդ բեզաչոտնիկության նշանը քո երկրին տիրություն չանելու, ընդունակ չլինելու նշանը։ Ու եթե ընդունակ չես, նստի կոդրվի լացի ասա, ես չգիտեմ ոնց եղավ, որ սենց եղավ, բայց անկեղծ եղի։ Ու քո լացը ու քո կոտրվելը կհարգի, մարդը կհարգի, հայը կհարգի։ Ձեզ հարգելու տեղ թողեք, իմ մեջերի վրա չինքնահաստատվեք, որտեղ ձեր լափարոշ բերան անասուն կատարածուները, եկել են խոսացել, ես սատկսնելու եմ, որովհետև երկիրը գնում է, որովհետև պատրաստվում է այդ մեծ հսկայական դիվերսիան, ու մեզ օգտագործելու են Ռուսաստանի դեմ, ու լիքը օգտագործվող մատերիալ կա իմ երկրում, կեղտ կա իմ երկրում, այդ կեղտը պետք է մաքրվի։ Ու դուք չեք կարա ստատուս գրեք, ինչ ինքն իրան չի խփում, ինչ ինքն իրան ես իմիջ չի անում, որտեղ դու իրան չես ասում, անասում, դու տեղ չունես իմ ազգի մեջ։ Դու իրան չես ասում։ Քեզ թվում է դու Եվրոպայից գնալու։ Քեզ թվում է ռուսի զորքը դուրս է գալու, որովհետև ֆրանսիական ու անգլիական նավերը դրան հետևից այսպես արդեն դուր ուզում են ջարդել, ռուսը բռնել չի թողում։ Երբ որ Ֆրանսիան, Անգլիան, մյուսները թողում, բրախում են Աֆրիկայից մինչև Կենտրոնական Ասիա, բրախում են։ Ու ես այդպես թվագրությամբ, այսպես ամբողջ այդ պատմությունը որպես մասնագետ նստել եմ, սովորել եմ, քննություն եմ հանձնել, գերազանց եմ ստացել։ Որ գամ քեզ բացատրեմ, որ քեզ գցելու եմ։ Ու այն ինչ որ քո փրկության օղակն է այսօր, դու կարաս գույնը չհավանես։ Կարող ասես ես դեղին գույնի փրկողակ չեմ ուզում, շորտովի մատիրի կարմիր եմ ուզում, ռուսական չեմ ուզում եմ, չգիտեմ, այդ փրկողակից պիլմենի հոտ չգա, այսինքն marble steak եմ ուզում սենց, կամ angus beef եմ ուզում, այդ քո ուզելով չի, որտեղ դու այնքան ես եթիմացել, որ դու вообще պետք է աստուն փառտես, որ դու փրկողակ ունես պրինցիպ է, հասկանում ես։ Այս ես լկստված, այս աննասուն ինֆոբադիկներով զբաղվել, այս ապուշություններով, ինչ որ փորձագետներ, ես մեռնում եմ։ Երևանում նստած երեք ձվից դուս եկածը, որ ինքն իրան անվանում է թրքագետ, են մեկը ռազմա չգիտեմ ինչ էս կոմենկով, արա ձեր գրաֆիկը ստուդիայից ստուդիա գնալ, ինտերվյու տալն է, ու ինչ-որ ստատուսներ, հոդվածներ գրելն է, դուք Երևանում նստած ասելով են, ինչ ես ասել եմ, ասենք 2.5-3 տարի առաջ, դուք մեկը ձեր օրակարգում ունեք համազգային ցույց, Իրանցիներին երկու բեռնատարի վարորդի ձերբակալել են տազիկները, իրանցի վարորդները փակում են ճանապարհը, գիտեք ինչ անվտանգային ապահովում իրենք ունեն, որ կարող են հստակորեն գնալու փակել, իրանց պետությունը իրանց մեջքին կանգնած է, մեր տղեկին դուք բայրակտարի բաժին դարձրեցիք ու հիմա եթե այս անասուն ինչը հանեք, էլի մարդկանց եք բայրակտարի բաժին դարձնելու, իրանց թիկունքը պահող չի եղել, Օնիկ Գասպարյանը, որ իրանց թիկունքը պետք է պահեր, հիմա զբաղված է, որ հայցը կարճվել է, այն որ ինքը տենց ուզում էր բան աներ, հայրենիքը փրկեր, հետո բանը Արմեն Սարգսյանի մոտ գնաց, ու էլ չուզեցավ փրկի, ասեց իսկ գնամ դատական գործընթացի ճանապարհով, հա դատական գործընթացը, որ ինչ եք հետևում դուք փորձագետներով, ակազվիցա ինքը հայցը կարճել է, ինքը հարց չունի, այդ մարդը, որ պետք է թիկունքը պահեր, չի պահում Գնում է հապ աղք մի հատ անասուն, որը 1000 շերտանոց գործակալ է։ Գնում է իր առաջ Հայաստանի դրոշ, այսինքն շուռ տված են դնում։ Ինքը այնքան տակը արած է, որ դաշ եթե պրոտոկոլով ասում է դու իրավունք չունես ոչ մի բան անես, ինքը պետք է լացի դրա, ինքը պետք է շուռ տա այդ դրոշը, պետք է սարքի, պետք է ասի մի հատ տարեք թազա դրոշ բերեք, արա։
Բայց որովհետև ինքը գիտի ինչի համար է ինքը գտնվում այնտեղ, որովհետև դա շատ բաղձալի նշաձող է, որին հասել է իր տերերի, իր անգլոսաքսոն, իր թուրք տերերի համար հապկը պետք է խաթարվի։ Ռուսաստանի Դաշնության դեմ արևմտյան այս հետաքրքիր օպերացիան, ավանտյուրան նաև կամ հատկապես ներգրավում է հապկը ոչ միայն հեղինակազրկելու, ինչը կատարվեց Խաչատուրովին այնտեղից հանելով եւ 3 տարի ապուշություններով ու կապիկություններով զբաղվելով, այդ թվում նաեւ 44 օրյայի ժամանակ։ Այսինքն մենք կյանքով ենք դրա համար վճարել։ Կյանքով ենք վճարել, հələ մի հատ sense բերանով ասեք ու զգացեք դա, ոնց որ մասնակետ մարդը կարա ասի ու զգա։ Ոնց որ բժիշկը մեկին ասում է, քո քաղցկեղը 4-րդ ստադիա է, ցավը տանեմ։ Ես կարող եմ եկող շաբաթ քեզ այլևս չտեսնեմ, դու կարող ես այլևս չլինես։ Երբ որ ես խոսում եմ, այսպես ասում եմ, ես դա զգում եմ, որ կարող է եկող շաբաթ արդեն մի երկրի վրա ինչ եզություն ասես, ընկած չլինի։ Ու ես մեղավոր զգամ, որովհետև չեմ հասցրել սաղին բացատրեմ։ Հասկանում եք։ Այդ լակոտին հիմա բերել են իրանց կարծիքով հեղինակազրկված հապկի մաման, այն բանից պետք է անի ինքը։ Այդ նշանակումը արդեն ոչ միայն Ռուսաստանի Դաշնությունն է մեր վրա ղժալու, որովհետև դու չես կարա ինչ-որ մեկին լրջորեն վերաբերես։ Դու այսօր կենսական անվտանգային խնդիրներով ես զբաղված, որպես մեծ պետություն, որ աշխարհաքաղաքական ուժի հավակնություն է ներկայացնում ամբողջ գլոբուսին, գումարած տիեզերքին, անդերքը չնշեմ։ Մեր վրա սկսելու են ղժալ կայֆավատել տաջիկները, ուզբեկները, ղազախները։ Ու խերով բարով սենց գնա թալիբներն էլ։ Ես որպես, ոնց ասեմ, մասնագետ ես զգում եմ, ոնց է իմ ազգ մարմինը, իմ հայրենիքը դեակտիվացվում, հերթով, այս մի ձեռը կտրեցին, հետո այն մի ձեռը կտրեցին, հետո ոտքը, հետո լեղապարկը, այսենց, հետո երիկամներին այսենց կացում խփեցին, սիրտը կոմատոզ վիճակում է, մի նշույլ ուղեղա մնացել, ու հետ էլ անջատվելու։ Ու մնա այսենց մի հատ հոծգից, ու մի հատ շվոց, որը կմնա հերթական մեռած հին ազգից, շվոց է մնալու։ Ու թալամբող մշակութային ժառանգություն, որը լավագույն դեպքում կներկայացի ինչ-որ երկրների թանգարաններում, բայց այնպես, որ հանկարծ չխանգարի թուրքական, ադրբեջանական գերակտիվացած նոր պատմություն հերքելու այս նոր ձևավորվող ավանդույթին, որտեղ սաղ Ադրբեջանը, հարևմտյան Ադրբեջանը, Երևան չկա, Շիրակ չկա, Լոռը չկա, ես թուրքերի նամներ չեմ կարում հիշեմ, ով որ հիշում է թող գրի, բայց ես գիտեմ, որ եթե թուրքը շրջանառում է, հիմա չի անում, այն ժամանակ, երբ որ 2.5 տարի առաջ, երբ որ դուք ասում եք ես ինչի եմ անասունին հեյվան անվանում, Թուրքիայում եղել էր գագաթաժողով, որտեղ ստեղծել էին Արևմտյան Ադրբեջանի հիմնադրամ, ստեղծել էին արտաքսված Արևմտյան Ադրբեջանի կառավարություն եւ տրամադրել են հսկայական ֆինանսական միջոցներ, որպեսզի քարոզչություն իրականացվի, որը կներկայացնի ողջ Հայաստանը որպես Արևմտյան Ադրբեջան, եւ դա կիրականացվի սերտաճված իրար հետ ինտեգրված ամբողջապես Թուրքիա եւ Ադրբեջանի երկու երկրների ամբողջ մեդիա հարթակներում, հանրային եւ մասնավոր, ինչպես նաեւ իրենց պաշտպանության նախարարությունների եւ ազգային անվտանգության ծառայությունների, ինֆորմացիոն ծառայությունների աշխատանքների միջոցով։ Ու ես ձեզ ասում եի, որ Նարեկացին գրականության գրքերից հանելը պատմության դասագրքերում ապատեղեկատվություն տարածել է հայոց պատմության մասին, երբ որ դա արդարացնում են Եթիմի Թուլեքը, որ իբրև թե գնում են խաղաղասիրության թուրքերի հետ, ասում են դա միակողմանի է, դա խաղաղություն չի, երբ որ մեկ կողմն է խոսում դրանից, որտեղ եթե հակառակ կողմը իր պատմության գրքերում չի գրում, որ քեզ ցեղասպանել է, որ քո մշակույթը էքսպրոպրիացրել է, որ քո ձեռքբերումները իրեն է վերագրում, դա ոչ միայն խաղաղության նշան չէ, այլ դա շարունակվող քարոզչություն է, որը, քանի որ այնտեղ նիկոլիզմ չի տիրում, այլ ագրեսիվ արևելյան բռնապետություններ են, իրենք երբ որ անում են նման հայտարարություն, դա պետք է ունենա իր ուժային հանգուցալուծումը որպես նպատակ, որը իրականացվում է։ Այս այդ պատմել եմ 2 տարի առաջ։
Ձեզ անցյալ ամբողջ շաբաթ ադրբեջանական բոլոր տելեգրամ ալիքները իսկ թուրքական մամլո միջոցներում զանգվածային նորությունների պիկ ժամի ինչ-որ մի փորձագետ նստած ցույց է տալիս Թուրքիայի նոր քարտեզ, որտեղ Հայաստանից այսքան բան է մնացել, մնացածն է սաղ թուրքերեն է անունները, ու մենք չկանք։ Այդքան էլ որ թողել են թուրքական հանրային հեռուստատեսությունից, դա նրա համար է, որովհետև Թուրքիան դեռևս ձևականորեն Եվրոմիության հետ ինչ որ հարաբերություններ, ցիվիլ հարաբերություններ ունենալու, ինֆոշղար շապահովելու խնդիր ունի։ Դրանով պայմանավորված է նաև վերջերս Էրդողանի հեռախոսազանգը Գերմանիայի նախագահին, որը ինքնահռչակ ինչ որ փորձագետերի մեջին ասացին, դե այդքան էլ կարևոր չի, Գերմանիայի նախագահը այտենց բան, ինչ են ասում, նախագահ բանը ձևական բնույթ է կրում, դուք եք ձևական բնույթ կրում հայոց պատմության եւ մեր ժառանգության պահպանման տեսանկյունից ցավոք սրտի ավելի մեծ, քան Գերմանիայի նախագահը բնականաբար, որովհետեւ Մերկելը երթալիք է բնական է, որ այն որ նա որ կայուն է, որ լսեցնում է, այսինքն սուլթանը խոսում է մենակ նախագահների հետ, դուք այդ թուրքական ոնց բացատրեցի ձեզ 3-4 տարին, արդեն 4-ն է սկսում։ Ես ձեզ ուղղակի խնդրում եմ իրերի դրությունը տեսնել թուրքական տեսանկյունից, մտածել ինչպես են մտածում թուրքերը, որ մենք իրար ավելի շատ սիրենք, ու մեր հայրենիքը ավելի շատ սիրենք, ու մեր սփյուռքը ավելի շատ սիրենք, ու լինենք ագրեսիվ, մեր իսկ պատմական ժառանգությունը կրող հողերը հետ բերելու վերաբերյալ։ Եթե դու ագրեսիվ չես, եթե դու չես ուզում ապրես, դու չես ապրելու։ Դու չես կարող զեն բուդդիզմով ապրես, դու Տիբեթում չես։ Դու Հայաստանում ես, որտեղ դու 100 տարի նայել ես Արարատին, որը քեզնից վերցրել են, ու դաշը սովետական քարտեզները չեն փորձել Արարատը մեկընդմիշտ ջնջեն քեզնից։ Բայց այսօր եկել է մի հատ երիզորդ, ու ինքը քեզնից դա վերցնում է։ Ու խնդիրը այն է, որ դե Էրդողանը դե որ խոսացել է Գերմանիայի նախագահը, դե նախագահը ձևական բնույթ է կրում։ Ինչ է ասում։ Այսինքն չանդրադառնանք։ Որտեղ ձեր մոտ ճակերտավոր տղամարդու ճակերտավոր էգոյի կոմպլեքս կա։ Կոմպլեքսը առանց ճակերտների։ Ինչ որ միկին, ինչ որ մի ուրիշ տեղից, որը ոչ մեկից կախվածություն չունի, այսքան ճամփա անց, այսքան գիտելիք ունի, դու սայքել ասում ես եզի հայվան հել մի հատ պաշտպանի երկիրդ։ Այդ քեզ փոքրացնում է, դու այսքան ես զգում։ Ես այդ հասկանում եմ։ Էդ էլ նու Ֆրեյդի ղադրն է, գերմանական պսիխոլոգիայի ֆիլոսոֆիայի շկոլայի ղադրն է, բայց արժի ուսումնասիրել էլի։ Որովհետև ասվում է, ես ոչ մի փախստականներ Աֆղանստանից չեմ պատրաստվում դիմավորել։ Փոխարենը շատ կցանկանայի, որ Թուրքիայի Եվրոմիության անդամակցության խթանիչ գործընթացներ սկսեիք մեր անունից։ Ինչ է ասում։ Ես պատրաստվում եմ նոր հետաքրքիր արկածների Աֆղանստանում։ Ես կարող եմ միայն փախստականներ ընդունել, դրանից գովար կորզելու միջոցով։ Քանի որ թուրքական բազարի մասին է խոսքը, թուրքական մտածելակերպի, ինքը չի ասելու փող տվեք, որ ես փախստականներին վերցնեմ ու ձեզ այդ խնդրից ազատեմ։ Ինքը պլանկան դնում է ավելի բարձր։ Դուք որ գնում եք խիար ու բիբար ու պամիդոր առնելու շուկայից, դուք այդ նույն լոգիկայով կանգնում գին եք գցում, չէ՞։ Այսինքն ձեր դիմաց վաճառողը լոլիկին տալիս է աստղաբաշխական գին։ Որտեվ գիտի որ գցելու ես։ Էրդողանն է գիտի որ գցելու եմ, դրա մայքը գնում աստղաբաշխականից է սկսում։ Եկա մտնեմ եմը ասում է։ Իջացրեք։ Այսինքն ես այդ ճամփեքին դեպի Աֆղանստան տանող, այնտեղ զավայեվայց անող, ես արդեն տեսնում ռուս փորձագիտական համայնքում այսօր խոսում են Ռուսաստանի մատերի արանքից սողացող, դուրս պրծնող Ղազախստանի եւ Կիրգիզստանի մասին, որը գնում է դեպի Թուրքիա, երկուսն են, հա։ Այսինքն այդ ճանապարհին ես լիքը ավերածություններ եմ անելու, լիքը Սիրիաներ ու Լիբիաներ եմ անելու, ու ես չեմ ուզում դուք գտնեք մարդու իրավունքների զամաշկեկով գաք չամրվեք ինձ։ Դրա դիմաց ես կարամ այդ փախստականների հարցը ձեր համար լուծեմ, այ ոնց որ Սիրիայում եմ լուծել։ Ինչ վատ է, որ դժգոհ եք։ Հենա լյուբոյ ժամանակ 3-ից 5 միլիոն լրված են իմ տարածքում։ Սիրուն փողը տալիս եք Էժանով աշխատացնում եմ, ոչ միտեղ գարձանագրված չի, ինչ ուզում անում ենք, վատ պահեն ծայծում ենք, չգիտեմ, խելոք չպահեն սոված ենք պահում։ Դուք այդ հարցը չունեք ախպեր ջան, ձեզ էլ ամբողջ պատերազմի ավարից փայ ենք անում։ Միտեղ չհանեցին, գնացին ֆրանսիացիք մի հատ բան արեցին, ասես մի հատ իրանց բանով, պատպալկովնիկով մի հատ հեղափոխություն արեցին, հա, մաքսիմում 2 տեղը տենց բան անեն։
Դուք չեք ջոգել, ինչա կատարում, այդ մենակ ես եմ ջոգում։ Այդ սաղ ընդդիմությունում, այդ քան կաստում, շլվար, խլացի մտքեր, հերոստալիքներ, դուք չեք ջոգել։ Թուրքական կատաստրոֆայի տրամաբանությունը, մեթոդները, շարժվելու գործելու մեխանիզմները, ես եմ իզնից հանում։ Կամ այդ որ ձեր շարքերից հնչում է, իբր թե այս ինչ-որ թուրք-ռուսական զավաշկեքա, ընդեմ իրանական նավթի, ու հետո ինքներդ էլ թակարդն եք ընկնում, որովհետև թուրք-թուրքմենական, ադրբեջանական նոր համաձայնությամբ թուրքմենական նավթը Ռուսաստանն էլ արդեն շրջանցում ուղիղ գալի լցվում է Բաքու Թբիլիսի Ջեյհան, որ եղել է Լևոն Աննասուն Անտեր Պետրոսյանի նվերը, հա, վիշ չի դրա համար։ Միջուկային համաձայնագրի մասին այս ամբողջ քննարկումները Իրանի հետ, որը Ռուսաստանի Դաշնությունն է նաև անդամ է այդ միջուկային համաձայնագրին, որի շրջանակներով ենթադրվում է Իրանի նավթը այլ շուկաներ արտահանելու դրույթը։ Okay, այդ զամաշկեքով որ զբաղված եք, ինքներդ ձեզ փորձագետ եք անվանում, չգիտեմ ինչ, ես կոմենկոմ, ինձ էլ յանեմ թե գալիս եք իմեջ, ասում եք իմ թիվը քիչ է, բայց ձեր թիվը ինչքան է։ Գիտեք ձեր թիվը երբ շատ կլինի, երբ որ դուք հանուն հայրենիքի անկեղծորեն ձեր մանդատ կաստում շլվար վիճակներից յան տակ, գոնե մի անգամ, միաբանվեք, գոնե մի անգամ, առանց իրար մեջքից դանակ խրելու, առանց ձեր մունետիկներին, կատարածուներին Facebook-ներ գցելու ինքնահաստատվելու, ու գնաք տուպը, գլուպը, սենց, ոնց ասեմ, մենակ այսենց գնաք մի մարդու պես, ու այս եթիմանասունին ռադանեք, կապ չունի արևմտամետես, ռուսամետես, ինչա կապ չունի, դու եթե երկրի տարածքը չես պահում քո վերահսկողության տակ, ուզում ես քաղաքական ուժ լինես, ուզում ես երկու պիստոլետից միաժամանակ կրակող արշակ եթիմանասուն Կարապետյանը լինես, ուզում ես լինես, դու տրյապկա ես աշխարհաքաղաքական ուժերի տեսանկյունից, հասկանում ես, տրյապկա ես, իմ երկիրը տրյապկա է դառնում, մազգը տրյապկա է դառնում։ Ու երբ որ ձեր բոլորիդ վրա բոտերը մաքրում են, դա սև ու սպիտակը ջնջվում է։ Ես որ նայում եմ, չեմ տենում ձեզ ինձ ով էր սև, ով էր սպիտակ, ով էր ճիշտ, ով էր սխալ, ով կնգահետ եսին որդովից ինչի համար չէր խոսում։ Այդ вообще էական չի։ Հիմա էսա։ Ես չպետք է նայեմ, որ ամսի 18-ին քաղաքացիներն են ինչ որ նախաձեռնությամբ հանդես գալիս։ Ես պետք է նայեմ, որ դուք շահագրգռված եք սուվերեն տարածք ունենալու, որ նկատի ունենալով այդ բոլոր տարածաշրջանային զարգացումները, որ տեղի են ունենալու, մենք ինչ-որ պահելու բան ունենանք ու այս ամեն ինչի վերջում, երբ որ բանակցային սեղան լինի, որտեղ նստելու են հերթական ինչ-որ համաձայնագրի շուրջ քննարկումներ անցկացնեն, իմ երկիրը այնտեղ տեղ ունենա սեղանի մոտ, ոչ թե որ սեղանի վրա դրած ուտելիք, այլ սեղանի մոտ։ Հիմա Սերժ Սարգսյանի պես քաղաքական գործ չկարա դա անի, ինքը արել էր դրանով, ինքը սաղին խանգարում էր, բայց պետք է այդ ձևով շարժվել, պետք է հասկանալ, որ նա ճիշտ է ու անել այդ ճիշտը, ու ինչքան մենք հարձակման ենք ենթարկվում ու շարունակվում է այս կոտորածը մեր դեմ, այնքան ավելի պատկերը հստակ է դառնում։ Էտա միակ սև ու սպիտակը հստակ պատկերն է Թուրքի կողմից կոտորվող հայի եւ Թուրքի կողմից բռնագրավող Հայաստանի։ Էտա միակ սև ու սպիտակը, ուրիշ չկա։ Ուրիշը ձեր զամաշկեքը հանդիպեցիք, քննարկեցիք, տիմ ընտրություն, այս ինչ համայնքապետը ձերնա դրա համար սենց են, ամեն մեկի սենց դրա համար սենց։ Կրկնում եմ, Արմեն Չարչյան, Հիվանդանոց, Մահամերձ։ Մանվելի գլուխը կերան ինչ հասկացաք։ Մանվելի գլուխը կերան, դա հավասարազոր էր Արցախի գլուխն հետը գնաց, որտեվ թուրք անասունի հետ քյալատալուց, երբ որ ուզում ես հող պահես, քեզ այդպես մարդիկ են պետք։ Ոչ մի պատերազմ ռոմանտիզմ չի ստեղծում։ Առողջ հասարակությունը չի կարա դանչիկի տուֆտություն արտաթորանք քննարկի, որը ծնվել է մեկ այլ արտաթորանքի, Լևոնի հետույքից երբևէ դուրս չեկած արտաթորանք Գրզոյի ջնջխված ուղեղից։ Իր զակազով դանչիկը ինչ-որ եզություն է գրում։ Այսինքն նշանակում է դուք 2018-ից Սերժ եք մերժում։ Ու դուք զարմանում եք այս պարակտված վիճակում ինչի ենք մենք դառնում թուլափայ, այն որ արդեն չմոների համար կենտրոնական Ասիայի։ Ձեր վրա չի ազդու ոչ մի ձև։ Դուք գնալու եք նստեք ազգային ժողովում, դեմքի խելացի արտահայտություններով, ինչ որ ապուշություններով զբաղվեք։ Ու ինքնասփոփվեք նրանով, որ շուրգակ ասեք Աննայի թվերի քիչ է։ Քիչ չի։ Իմ թվերով ձեր Էրդողանյան ընտրություններում դուք կարողացեք մանդատ ձեռք բերեք։
Ես գիտեմ ձեզնից ով է իմ լայվերը նայում, ինչպիսի հաճախականությամբ, դա չգիտեմ որտեղ են նայում։ Հասկանում եք։ Ես այս ջգարով բանով որ խոսում եմ, այդ նրա համար է, որ իմ լուրջ կաստում շլվար տեսակը շատ վախացնող է։ Ու ես հասկանում եմ, որ ձեր ճակերտավոր տղամարդկային ճակերտավոր էգոները, իրանք ոնց ասեմ, կհայտնվեն կոտրված հավկիտների աշխարհում, եթե ես այդ իմ կաստում շլվարով խոսեմ, ես չեմ ուզում ձեզ վնաս տամ։ Ես ուզում եմ դուք անեկեն ինչ որ ճիշտ է։ Ու ես թքած ունեմ, ով է, ում ինչ գալիս, ինչ գումարի դիմաց, ինչ արշավը արել, ում դատի ժամանակ, որ դատարանի առաջ քանի ժամը արևի տակ կանգնել, թե անձրևի տակ կանգնել, ինչ արել, որտեղ ան ես տիկա հունարեն ասած։ Ես տիկա։ Հիմա հայրենիք են կորցնում։ Այդ սաղ զամաշկեքը որ ունեք, այդ գալիս է այն արխայնությունից, որը ստեղծված էր անվտանգային համակարգ ունեցող Հայաստանից 83% շրջափակված, բայց Հայաստան-Արցախ երկու ճանապարհ ունեցող, ամբողջ անվտանգային հարցերը լուծված ջրի, հացահատիկի, գինու եւ այլն։ Ստաց իրար միս էի կուտում։ Դեռից դուք պետք է դասեր քաղեք, ոնց որ մնացած ազգերը, որովհետեւ պատերազմը, երբ որ ասում ենք ճիշտ մենեջմենթի կարիք ունի, քարակի հնգակի անգամ ավելի ճիշտ եւ ավելի զգուշ մենեջմենթի կարիք ունի խաղաղությունը։ Դե դու պրավալեք սաղը տվեք, սաղ։ Այդտեղից պետքա սովորենք, չէ՞։ Այսինքն մենք բոլորս պրավալ ենք տվել, մենք բոլորս պետքա համախմբվենք ու անենք ինչ որ ճիշտ է։ Առանց առաջնորդների դա չի լինում։ Դուք եկել եք դաշտ, ասում եք ես եմ առաջնորդ, ես ասում մերը ջանի, դու իմ առաջնորդն ես, դավայցի առաջնորդն ես, ասում ես չէ, դու գնա առաջ։ Դու գնա, քո TV-ն չի բավարարում։ Գնացեք այդ քիչ թվով ցույց տվեք, այն կողքի հրապարակում այդ ոնց է արվում։ Հա, դուք եմտեք ազգային ժողով, ասեք, մեր կուսակցությունը դարիների ի վեր միշտ իր առջև դրած է ասկաբահբանման, մեր մշակութային շարանկության խնայման մեծ զարակելությունը։ Ես կարամ այդ ձևերի մեջ մտնեմ, արա։ Երկու կաթողիկոս ձերները կտրած, ազգային ժողովում սաղ ձերները կտրած, ոչ մեկ չի խոսում, ոչ մեկ ոչի բան չի անում, բայց ռուսնը թուրքն են մեղավոր։ Ու չորա։ Ու ձեր հետ պետք է հարգանքով խոսալ, որովհետև դուք նեղանում եք։ Սենց ձևով եմ խոսում, որովհետև հարգանքով խոսամ, մի то что նեղանալու եք։ Երկրից թողելու եք գնաք, ձեզ պետք չի, որ ինպես մարդը լուրջ ֆորմատի պես հասկանում եք։ Չեմ կարա ես այդ անեմ։ Դրա համար պետք է արժանի լինեք, էլի։ Գնացեք արեք ինչ որ ճիշտ է։ Ինչ է նշանակում ամսի 21-ի փորձ է կատարվում ու դուք ստատուսներ գրեք։ Չպետք է լինի փորձ։ Չպետք է լինի սեպտեմբերի 21-ը չի թեման։ Սեպտեմբերի 21-ի ամենալավ ամենաճիշտ գործողությունը կլինի Եթիմ անասունի ռազմական տրիբունալ մտնելը Չաուշեսկու անելը։ Չեք ուզում անեք։ Չեք ուզում անեք, ոչ թե չեք կարում անեք։ Մարդը ձեր հաշվարկով։ Մեզից է նեղանում եք, որովհետև ձեր հաշվարկները այսպես թափանցիկորեն եմ տեսնում։ Ու ես կամակատար միկրոֆոնը չէ, որ դուք ասեք, ամենաճիշտը հենց հիմա բանի Նիկոլի դեմ խոսանն, շուննա, որ ես դրանից խոսամ вообще։ Ձեր Աննասուն Արբանյակներն գնան ալիքից իմ բառերը կրկնելով իրանք իրենց փորձագետ անվանեն, հետո ստուդիայից դուրս գալուց շուրգան ժուրնալիստներն ասեն, հա, բայց դե Աննան Նիկոլի ագենտն է, այդ անասունությունն էլ եմ լսել։ Արնյուշ ջան, այդ որ ձեր հյուրերին հրավիրում եք, մի հատ տենց ոնց ասեմ, իմ մասին կարծիք հարցնելու ֆիլտրացիա արեք, ձեր տիրոջ մայրիկը։ Բանից անցել է նստե ագենտ եք, ման գալի, որտեղ ձեզ ասացին ձեր աշկի վերևը ունկա, չի կարելի։ Այն անասունը թուրքա, թուրքի լամուկ, այս գիրը որ թուրքա, թուրքից հայրենիքի պաշտպանություն ու բանը փրկություն եմ ես պահանջում, դեբիլ չեմ, դուք եք դեբիլ, որ թուրքի լամուկից թուրքի ջեբի թաշկինակ, ոնց ասեմ, թուրքը խլինքն է, հասկանում եք։ Հայաստանը դարձել է թաշկինակ թուրքը, էդ էլ իր քթի պարունակությունն է այդ թաշկինակի մեջ։ Պապու արտակնոցի պարունակություն, այդ էս մաքրում է։ Ես գնամ խլինքից ասեմ, արի երկրից փրկի, դու ասում ես ես նստել եմ ստեղ, I'm the diamond you've been waiting for. Yes, Adamant եմ, ես գոհար եմ, ես ռուբի եմ, ես միացնեմ, yes. Իհա ասում եմ, ախպեր ջան, դե լիմատ պոլպատեն եմ։ Ասպես վդի փրկի։ Տիմ ընտրություններով ես փրկելու, I don't think so։ Բատարյանը պրծավ հեռախոսից, իմը չի պրծնում, հա կգնա։ Այս է իմ կարծիքը։ Ու դրա համար ես գրել եմ, վայ նայեք, պրիարիտիտիկ, էսա, հայոց քաղաքական մտքի վերելքը 21-րդ դարում, ասած քերոբ քեբաբ ճողլուի կողմից, հա, առաջադեմ մարդը պատվաստում, դու տիրոջ մայրիկն է քեբաբ ջի անասուն։
Այդ չէ կարա։ Թուրքիա agentը արտգործ նախարար, Թուրքին ինֆորմացիա տված է պատերազմի ժամանակ պաշտպանության նախարար, ինչ որ արգիշտի քարամա խցկվում է հապ։ Ու այսա հենց այնց է, չգիտենք ոնց փողոց փակենք, որ ինքը օթանավական չհասնի։ Քիչ ռեսուրս ունենք, եթե մեզ թիմ ընտրություններ կազմակերպելու համար է, բայց դե մանդատը այնց բան է, որ պետք է գնաս թիմ ընտրություն։ Դու քշեք այդ այշը։ Պատմությունը սիրում է ամեն ինչ ճշմարտացի իր հենքի վրա դնել։ Այս հերթական կործանումից հետո, եթե դուք այս ձևով շարունակեք, պատմությունը դնելու է ճիշտ հենքի վրա, թե ինչից էի խոսում ես, ինչով եք զբաղված դուք։ Ու պատմությունը թվերով չի առաջնորդվում, պատմական ճշմարտություններով է առաջնորդվում։ Իսկ ես, ինչպես ասում էր մեծն Սոկրատեսը, ճշմարտության կողմնակից եմ։ Եղավ, սկան բան, պայչիկներ ձեզ, հաջողություն։